Արտակին ձևավորմայով գովազդի վարչության հսկողական 16 զեկուցել մայրաքաղաքի բազմաբնակարան շենքերի վրա համապատասխան հասցեների առկայությունն ապահովելու նպատակով մրցույթ հայտարարելու աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, մրցույթը հայտարարված է, հունիսի 12-ին հայտերի բացումն է։ Շատ լավ, երկու լեզվով լինելու պարոն Գրիգորյան ցուցանակները մեր հայերեն և անգլերեն։ Այո։ Ինչ ծավալի մասին ախոսք։ Ոչ միայն ցուցանակը փողոցի նշման, այլ նաև համարը 740 հատ փողոցի անվանման նշում երկու լեզվով, 740 հատ համար։ Շատ լավ, շատ լավ, մենք ուրեմն համապատասխանելի մի X ժամանակ հետո, երբ որ արդեն ասելիք կունենաք, բարի, նորից անդրադառնանք հարցին, հաջորդը։